Միս Հայաստան ազգային գործակալությունը և հայկական երկրորդ հեռուստաալիքը Հայաստանի գեղեցկուհիներին հրավիրում են մասնակցելու Միս Հայաստան 2011 գեղեցկության և նրբագեղության մրցույթին։ Լավագույն գեղեցկուհիները կմասնակցեն գեղեցկության և մանեկենության միջազգային հանրաճանաչ մրցույթների։ Միս Հայաստան 2011 ազգային մրցույթին կարող են մասնակցել Հայաստանի Հանրապետության քաղաքացի 90-60-90 համամասնությամբ կազմված 170 սանտիմետրից ավելի հասակ ունեցող գեղեցկուհիներ։ Մրցույթի մասնակցության հայտերն ընդունվում են ամեն օր ժամը 11-ից մինչև 18-ը քաղաք Երևան Աբովյան 10-ը հասցեում։ Տեղեկությունների համար կարող եք զանգարել 010-588-766 հեռախոսահամարով։ Լավագույն նախագծերը 2011-ին դիտեք հայկական երկրորդի եթերում, քանի որ 2011-ը հայկական երկրորդի տարին է։